Օջախի երգը հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, նկարահանման հրապարակում են մեր կողմից շատ սիրելի դերասանները։ Հեռուստասերիալում նկարահանվող դերասանները պարբերաբար հրապարակում են կադրից դուրս իրավիճակներ նկարահանման հրապարակից։ Օրը սկսում ենք նկարահանումներով, երեխեք ոնց եք։ Լավ եք։ Լավ եք։ Նելս։ Վացի մեզ ինչ է կատարվում սաղ քաղաք պրոբկայան։ Այնքան հոգնած եմ, չեք պատկերացնի։ Այսօրվա նկարահանումներն էլ ավարտվեցին։ Շուտով արդեն սկսում ենք նոր տեսահոլովակի աշխատանքները, այսինքն նոր երգ գալու նաև։ Նոր հեռուստասերիալը եկել է, նոր երգն էլ կգա։ Ինչ կարող է մի ամիտ գեղարվեստական ֆիլմ էլ գա։ Տենց առաջարկ է եղել, հələ դեռ ճակերտները չեն բացի։ Ասա շանտ, խոսա։ Դե ասա խոսա, նոր գոռում է իր աղբորդ ես կասկածում այդ պատմության մեջ։ Վանո։ Աղբերություն։ Ողջույն իմ սիրելիներ, ուրախ եմ, որ ձեզնից շատերը կռահել եւ գլխի են ընկել, որ Օջախի երգը նոր հեռուստասերիալում հնչում է հենց իմ ձայնը։ Համաձայնեք, որ գովելի է, երբ հայկական ժողովրդական երգերը նորացված ներկայացվում մեր սերիալներում։ Ես մաղթում եմ սերիալի ողջ անձնակազմին բարի երգ, իսկ ձեզ բարի դիտում։ Խալիդելու մոտեցի կրուպնիները։ Դաս մարդկանց, չերես իրանց։ Ավելի լավ որ դրածա։ Մենք հիմա արդեն ուղիղ եթեր ենք մտնում նելս։ Մտել ենք արդեն, ասում եմ չէ մի մտեք։ Մենք արդեն ուղիղ եթերում ենք։ Ասում եմ Նելսոն, մենք ուղիղ եթերում ենք արդեն հիմա։ Նելսոնը մեր օպերատորն ուզում է մեր վրա լույս դնի, բայց ասեք լույսի մեր հետևում ենք հիմա նկարահանման հրապարակում ենք։ Բարի օր, մեր սիրելիներ։ Ես մեկ էս ուսիում։ Ներսում որ կամած խոսում եք, մեկը լսում է։ Նես որ կարեք նորմալ խոսեք։ Ահա, մեր վրա լույս կպավ։ Տեսնում եք լուսավորում են, որ մենք։ Լավ, երեխեք, ոչինչ։ Սկսի խոսել արդեն, բարև ձեզ, լավ ենք։ Ողջույն, Շուշան Սարգսյան։ Սարիկյան, դուք մեն եղած եք երենը ամեն ինչ թարս է ասում։ Ասեք, որ կա նոր Դերասանների անուններն են գրում։
Նելսոն։ Ես ասում ցույց տամ Նելսոնը ոնց ասում լույս դնի։ Լավ։ Ասես դնենք, սկսենք խոսել։ Ես մոտ կամ քեզ ավայ անկուր։ Ուրեմն, Երեխեք։ Մենք այսօր ուղիղ եթեր ենք մտել, տեսնում եք ամբողջ նկարնող խումբը դուրս եկավ, որ մենք հանգիստ կարողանանք շփվել ձեր հետ։ Ինչ լավն եք դուք։ Ինչ հաճելի է կարդալ լավ բաներ, շնորհակալություն ապրեք, դուք եք լավ։ սերիալ ցույց տալու, կինոյի վերնագիրը ասելու ենք ամեն ինչ, բարի երթի շնորհակալություն։ Փոյմ այդ լավ բաները կարդանք, ձեզ ոչ մի բան չենք ասելու, ասենք շնորհակալություն անջատենք։ Ոնց եք ժողովուրդ ջան կարոտել ենք։ Մենք էլ ձեզ ենք կարոտել, իրականում շատ վաղուց երևի չի եղել, որ սենց թաթար լինի, չէ, ATV-ի սերիալի։ Մի հատ սենց բան ենք ուզում ասեմ, ուրեմն ուզում եմ երկու րոպե դու շփվես երեխեքի հետ հարցերին պատասխանես, ես մեծ արագ գնամ ռեկվիզիտի հարց լուծեմ, կամ ես ուժեցեմ կներեք, ինձ 2 րոպեից գալիս եմ։ Ո՞ց մենակ։ Խոսում հարցարებ ձեզ։ Հիմա քանի ստեղ չի ինչ հարցրեք, ասեմ ամեն ինչ։ Ուրեմն նոր սերիալ ենք սկսում, ոնց որ արդեն հասկացաք, եթերում կլինի ապրիլի 12-ին, մեր արդեն սովորական դարձած ժամին 23:00 ATV-ում։ Դերասանական կազմի մասին այս պահին երևի չենք խոսի, բայց կասենք հեսա Ելենա գալ որոշել ենք, որ միասին կասենք վերնագիրը ձեզ։ Մնացած հարցերը հիմա հերթով կկարդամ, որը որ չեմ տեսնի, խնդրում եմ նորից գրեք, որովհետև արագ են անցնում հարցերը։ Կաստինգ արդեն արել ենք, հայտարարվել էր կաստինգ, մեր էջերում գրել ենք, ընտրվել է արդեն։ Օրինակ հիմա 2-3 ամսական երեխայապետ նկարահանման համար գրել են երեխեքը իրենց էջերում, բայց դե այդ երևի կաստինգ չի էլի։ Շնորհակալ եմ շատ, որից լավ բաներ եք իրեղավ։ Այո, վերնագիրը օջախի երգը, որտեղից գիտեք։ Ոնց գիտեք վերնագիրը։ Սակոյի համար երբ եմ նոր երգ գրելու, երբ որ նոր երգ լինի, կգրեմ, դուք էլ կտեսնեք, շնորհակալ եմ շատ, որ ես սիրում եմ իրականում երգեր գրել Սակոյի համար, որովհետև ինքը շատ սիրուն է երգում։ Երեխեք, կաստինգը միշտ ասում ենք, կաստինգը երբ որ լինում է, մենք մեր էջերում բոլորս կիսվում ենք, թե ես, թե Ելենան, թե մնացածը։ Դեսի, երեխեքը գիտեն սերիալի վերնագիրը, ես շոկի մեջ եմ։ Որտե՞ղ։ Չգիտեմ։ Ոնց։ Գրել էին վերնագիրը, ես չհասկացա որտեղից գիտեն։ Չէ լուրջ գիտեն։ Անկեղծ։ Չեմ խաբում։ Բայց լավ, դեռ մենք ինչ ասենք, եթե գիտեք։ Բայց մի հատ էլ որպես պաշտոնական կասենք, ուրեմն ապրիլի 12-ին ես ինձ հարցնում են կան դերասաններից աղթամարի, ես դեռ չեմ պատասխանել։ Հիմա երևի սկսենք արդեն ասել մի քանի բան։ Դե եթե վերնագիրը գիտեն։ Այո, դե վերնագիրը օջախի երգը։ Օջախի երգը։ Պատմությունը դե կնայեք դուք արդեն սյուժետը ինչի մասին է, բայց աշխատել ենք մեր հայկական ավանդական ընտանիքի ավանդույթները, բարգ ու բարքը, ինչպես ասում են, ցույց տալ։ Քանի որ ես էլ Անահիտն էլ ավանդական հայկական ընտանիքի արժեքների կրող ենք, մենք որոշել ենք, չգիտեմ, կարող է շատերի համար հետամնաց թվան մեր հայացքները, բայց ես կարծում եմ, որ ընտանիքի արժեքների մասին խոսելը եւ բարձրաձայնելը երբեք հնաոճ չի լինի։ Դա մեր երկուսի կարծիքն է։ Ու մենք որոշել ենք, որ նույնիսկ այն ավանդույթը, որ շատ հաճախ հիմա շատ ընտանիքներում չկա, ամենապրիմիտիվ բանից սկսած իրար հետ հաց ուտել, իրար հետ, այսինքն ոչ մի տենց պղնձի դարի բաներ չեն, այն ինչ որ պետք էլի ժամանակակից դառնալ, բայց այն ինչ որ պետքա պահել, որ այն ինչը մեզ կտարբերի մյուս ազգերից եւ այն ինչը որ կա մեր ընտանիքներում, հարգանք ծնողի նկատմամբ, հարգանք երեխեքի նկատմամբ, պատիվ, նամուս, ինչը որ մենք սովորաբար ոնց հասկացել եք շատ ենք մեր սերիալներում անում, ինձ թվում է, որ ձեզ դա կհետաքրքրի։ Ինչ վերաբերվում է, նորից ասեմ, հարցնում են օջախի երգը, եթե չլսեցիք, հերոսուհիների միջև էշլացել է։
Դե տեսնեք, կարող եք կարող եք եթե սաունդթրեքը Չէ, իմիջիալից Քրիստինեն չի պեպելան այս անգամ Անգամ սաունդթրեք, քանի Ամերիկայում հիմա քնածա չի լսում, եկեք այդ հարցերը մի տվեք։ Թե չէ, սա կասի ինձ էլ միացրեք ձեր եթերին ասեմ, որ ոնց ես չեմ երգում։ Չէ, իրականում երեխեք, այդ ամեն ինչի մասին է լինելու, այսինքն մենք չենք խոսելու, չգիտեմ, նենց բաների մասին, որ հեռու են մեզանից, ընտանիք, հարգանք, պատիվ, ընկերություն, սեր Այն բոլոր արժեքները, որ վստահ եմ, որ մեր հետևորդներից շատ-շատերի համար հոգեհարազատ են ու կարծում եմ, որ մեզ հետևում են այն մարդիկ, ովքեր այդ արժեքների կրողն են նաև։ Խոսելու ենք այդ ամեն ինչի մասին, ուրիշ ոչ մի տենց Այսինքն այն իրադարձությունները, որ լինելու է այն սերիալի ժամանակ, մենք փորձում ենք տալ պատասխաններ, ոնց են ընտանիքում այդ ամեն ինչին վերաբերվում, ինչա պետք անել, որ այդ ամեն ինչը չլինի։ Երբ որ հաճախ ասում են, որ երբ որ վատ բան են տեսնում եթերում, դա վատն են սովորում, ես միշտ հակառակն եմ կարծել, վատ բանը տեսնելով են մտածում, որ դա պետք չի անել։ Այսինքն Այն ինչ ձեր հարցերը մեկ-մեկին սպանում են ստոպատալիս ուղեղս։ Օրինակ, մի բան էլի հարցնում։ Okay, ֆինանսավորում դե ֆիլմերը։ Մարդ մոլորակի։ Ֆիլմերը ուրեմն ֆինանսավորելու դե գաղտնիք չկա, ֆիլմը մեր ցանկացած նախագիծ արվում է հեռուստաընկերություն պատվերով։ Այս դեպքում ATV հեռուստաընկերությունն է։ Բնականաբար պատվիրատուն ու այլևս ֆինանսական աղբյուրները ATV կարծում եմ, չգիտեմ, ATV հեռուստաընկերությունն է արդեն։ Մի խոսքով է տենց դերասանների, ծաղթամարի Հիմա անդրադառնանք արդեն դերասաններից, քանի որ սյուժետային գիծը եւ սցենարը քիչ թե շատ մի քիչ հասկացաք ինչի մասին է լինելու։ Հիմա անդրադառնանք դերասաններին։ Ուրեմն այսպեսի մի բան կա։ Մենք սկզբունք ունենք որդեգրած ու բոլորը շատ լավ գիտեք արդեն այդ սկզբունքի մասին, որ ցանկացած նախագծում մենք գոնե մի դերասանի հնարավորություն ենք տալիս իրեն դրսևորելու։ Այս դեպքում շատ հետաքրքիր դերասանուհի ենք նաև նախագծում ընդգրկել։ Իհարկե, ինչպես միշտ կլսենք նաև ձեր կարծիքը դերասանու մասին, կարծում ենք կհավանեք։ Նաև կլինեն բավականին հայտնի եւ սիրված ձեր կողմից շատ սիրված դերասանուհիներ ու նաև կլինեն երիտասարդներ, ովքեր են լինելու, աղթամարից այո լինելու են ներգրաված, ովքեր կամ ով դեռ այս պահին չեն բացահայտում, անուն չենք տալիս, դերասանների մասին դեռ այս պահին չեմ խոսի, քիչ ինֆորմացիան քիչ տանք ձեզ, որ ավելի հետաքրքիր ենք ամեն։ Նախագիծը եթեր ալնելու ապրիլ 12-ին, էլ ինչ ունենք ասելու։ Ինձ թվում է այդքանը։ Անոնս գրել եք լինելու է, իհարկե լինելու է, անոնս կլինի, սաունդթրեք կլինի, ամեն ինչ կլինի մի խոսքով ու Այդ կարող եք գուշակել, ինձ հետաքրքիր է կգուշակի մեր հեռուստատողը թե չէ, քանի որ ես ու Անահիտը միացան սկզբունքել ենք էլի որդեգրել, այսինքն այդ անում ենք, եթե սուտ չասեմ, աղթամարից սկսած ենք անում, հին երգերին նոր կյանք տալը, նորովի մատուցելը, երևի արդեն շատերդ լսել եք նաև իմ կողմից շատ սիրված, երևի ձեր կողմից էլ արդեն սիրված տարիներ կսահեն, Դրանից աղթամարի երգը Քրիստինե Պեպելյանի կատարմամբ, տարիները Սարգիսի Եղիազարյան կատարմամբ արդեն նորովի մատուցված։ Այս անգամ էլ գցել փորփրել ենք, այսինքն այս անգամ հետաքրքիր էր Աղթամարը ես էի հիշել երգը, այս անգամ Ելենը երգում, ասում չես լսել, ես երգ ասում չես ոնց չես լսել, այնպես վատ է երգը չի կամ հասկանալ երգի մասին է խոսքը, հետո հասկացա որ լսել եմ այդ երգը։ Իմ պապայի ամենասիրած երգերից մեկն է։ Այդ երգը դառավ ու ինձ թվում է շատ լավ մտածեց։ Ընտիր էր մի խոսքով։ Մենք որոշել ենք միասին, եկել ենք այն համոզմունքին, որ պետքա միշտ ինչ-որ տենց հին լավ երգ վերցնենք, կապ չունի ինչ ոճի երգը, ու որ մարդիկ հիշեն, ու պլյուս նաև որոշել ենք ու ոնց որ թե դեռ կարողանում ենք պահել, հստակ որոշում ենք, քանի սերիա է ու տարիներ չենք ձգում։ Ինչ որ բան փորձեցինք փոխենք այս ուղղության մեջ, ինձ թվում է շատ լավ է։ Դե հեռուստադիտողը իհարկե միշտ ճիշտ է, այս չի քննարկում երբեք, բայց հեռուստադիտողը եւ երկարելուց է դժգոհ եւ ավարտվելուց հիմա մեզ ամեն օր նամակ են գրում, որ մեզ քաղցր բաներ են վերել, կոֆե։ Հաջող։ Դուք նորմալ։ Որոշում ենք, որ այսինքն երբ որ հիմա աղթամարը շուտ է ավարտվել, զանգում են ասում են ինչի ավարտվել, բայց քիչ բաներ, լավ բաներ են վերել։ Որ չաղանանք։ Հա, ամեն ինչ վերևից մտածված անում են։ Ու մի խոսքով։ Ահա։ Այս անգամ էլ կլինեն հստակ սերիաներ, կլինի կարճ, չենք թողի հոգնեք ու
զայրանակ եւ կլինի մի շատ սիրուն երգ, վստահ եմ, որ եթե ոչ երիտասարդները հաստատ մի քիչ տարիքով ավելի մեծերը գիշեն այդ երգը, չարի իմ սոխակը չի։ Չէ։ Մի քիչ որ տրամաբանեք, հարցը տենց պարտադիր չի բարձր IQ ունենաք, որ Իհարկե, ես պատասխանեմ Ելենայի փոխարեն, ես ավելի արագ կարդացի։ Ելենը միշտ վերցնում է նոր դերասանների, ինքը ամենասկզբից, երբ որ մենք նկարում էինք Որփերը եւ Աննան, ինքը միշտ ամեն անգամ վերցնում էր դերասաններ, որոնց առաջին անգամ էր տեսնում։ Ու լավ էր ստացվում։ Իմ հիշողության մեջ ամենաշատը դաջվել է Քույրի կաստինգը, երբ որ այնքան աղջիկներ էին եկել ու ես չի հասկանում աղջիկների մեջ ու ինքը այդ աղջկան տեսավ, նենց դա շատ դաջվել է, ես չեմ ասել երևի այդ մասին։ Ասաց ինքը կլինի, ես ասում էի, բայց հա, բայց լավը կլինի ու եղավ ընտիր։ Լավ աղջիկ ես։ Մի խոսքով։ Լավ, դե եկեք մենք արդեն 14 րոպեի եթերում ենք, ձեզ շատ չհոգնեցնենք։ Спасибо за Ромелу, пожалуйста։ Մենք շատ ուրախ ենք, իրականում մենք էլ ենք շնորհակալ բոլոր նոր սկսնակ դերասաններին, ովքեր նաև մեր նախագծում են նկարահանվում, որովհետև իրանք շատ կարևոր միշ են վերցնում իրանց վրա ու իրանք ունեն երկու տարբերակ։ Ես միշտ սկսնակ դերասաններին ասում եմ, կամ կտապալվեն որպես դերասան, կամ կունենան հաջողություն։ Եթե իրանց տեսնում եք մեր մյուս նախագծերում կամ այլ առհասարակ, ուրեմն ասպարեզում բնականաբար ունեցել են հաջողություն։ Այսպես, եկեք դե հիմա արդեն ավարտենք մեր զրույցը։ Մենք գնանք սուրճ խմենք։ Մենք էլի կհանդիպենք ձեր հետ եթերից առաջ անոնսը կմատուցենք ձեզ։ Անպայման, մենք միշտ կապի ենք, ես ուզում եմ որ դուք իմանաք, որ մենք միշտ կապի ենք ձեր հետ, մենք միշտ լսում ենք ձեզ, երբ արդեն գիտեք, տեսնում եք, որ մենք կարդում ենք ձեր եւ կոմենտները եւ ձեր նամակները, պատասխանում ենք շատ հաճախ։ Այնպես որ շնորհակալություն, որ դուք կաք, մենք ձեզ լսում ենք, մենք ձեր խորհուրդները լսում ենք, արցիկները եւս լսում ենք։ Այդպես, բան ունենք ավելացնելու։ Դու արագ կարծում ես ինչ են գրում։ Այո, ես կարծում ինչ են գրում, իսկ մեկ իհարկե հարցեր են գրում են սերիալներից, որը մեր հետ կապ չունի, ես իմ անունները չեմ կարդա, բայց այդ կապ չունի, էլի խնդրում գոնե դրա համար մեր վրա միջողայնացեք, որը մերը չի։ Ու ես կասեմ իմ հայկական ավանդական խոսքը։ Շնորհակալ ենք, որ մեզ մենակ չեք թողնում եթերում։ Շնորհակալություն ձեզ։ Արագ ասեն քանի սերիալներու, մինչև 135-136 սերիալ լինելու, էլի մոտավորապես այնքան ինչքան Աղթամարը եւ այլևս որ հիմա եթերում է ծաղիկների ձանտակը։ Շնորհակալություն որ կաք, շնորհակալություն որ մեզ մենակ չեք թողնում, ապրեք։ Դե գնացինք մենք նկարահանման, դες էլ վստահեցնում ենք, խոստանում ենք լավ նախագիծ կներկայացնենք ու հուսով ենք չեք հիասթափվի մեզանից։ Մեր նախագծերի չնայած ես կոպտերին աշխատում եմ։ Անես մեր պրոյեկտն 20 Չեմ հիշում, բայց 2008 թվականից էլի կամ 23-րդ պրոյեկտն է մեր արդեն 2008 թվականից մենք հայկական սերիալ արտադրության մեջ ենք։ Մենք էլ ենք ուզում պատմական սերիալ նկարենք, դա աշխատենք ամեն ինչ անենք, ցանկությունով չի։ Աշխատենք ամեն ինչ անենք, որ այս տարի դա լինի պատմական հեռուստասերիալը, բայց խոր չտանք։ Իսկ Անահիտի դերով լինելու, այ ծաղիկների ձանտակ Անահիտի դերակատարուհին ով լինելու, խոստանում եմ ձեզ նկարահանման հրապարակից, ծաղիկների ձանտակի նկարման հրապարակից կմտնեմ եթեր եւ ձեզ կծարթացնեմ արդեն դերասանուհու հետ։ Լավ մնացեք։ Դե վերջ։ Ձեզ լավ օր, մենք էլ գնացինք նկարահանման, իմիջիալով ցած ձեզ մի փոքրիկ ցած ցույց տամ, մենք նկարման հրապարակում ենք, նկարահանող կուբուզ մեկ ցույց տամ, ինչ են արել, գնացել են երեխեքը կանգնել են, հեսա մի վարկին գնում եմ իրանց մոտ։ Մեր եթերն են նայում։ Հա, մեր եթերն ինչ են նայում։ Հա։ Աննա դες կոֆեն։ Նետ կդնես այդտեղ խնդրում երեխեքին մեծ ցույց տամ։ Գնանք տեսնենք դերասաններից նաև ով կան այստեղ։ Մեր դերասաններն են։ Բարև ձեզ։ Մի գախնիկը բացուց ֆկոն։ Մնացած նկարանող խումբը տեսնում որտեղ է։ Մեր նկարանող խումբը գիտին։ Բարև ձեզ։ Ինչ ասում։ Լավ, դե մենք գնացինք նկարահանման, տղաները դրսում են։ Ձեզ տեսություն, լավ օր բոլորիս, մենք տեսնենք մեր տղաները զխում են։ Խելը վնասակար առողջությանը, տղաներ։ Տեսություն, ձեզ լավ օր։